Սողանքային գոտու բնակիչները վտանգի մասին մոռացած շարունակում են ապրել իրենց սովորական առօրյայով, անասուններին են հետևում ու բողոքում խմելու ջրի բացակայությունից։ Սողանքը կանխելու նպատակով ջրավազանը փակել են, տեղանքում ապրողներին էլ զրկել խմելու ջրից։ Այն ջուրի, որ ես օգտվում էի, այն ջուրը փակել են։ Էլ այդ բանը գիծը հեչեն արել։ Զուգահեր ջուր կա կողքին, ուզում եմ ընդեզ վեմ ավելի ճիշտ տրուբա մնուվա քոշել եմ միացրել, եկան անջատեցին ու վինտիլը պլոմվեցին։ Չէ, հիմիկել ես այ օրական 100 լիտր ջուր եմ առնում 2000 դրամ փող տալի։ Սեյրան Ղալայանն այստեղ մշտական չի բնակվում, կնոջ հետ գալիս են անասուններին կերակրելու, կոմը մաքրելու նպատակով։ Ամբողջ օրը սակայն այստեղ են անցկացնում, բայց գիշերում Թումանյանի իրենց բնակարանում։ Անասուններին թողնել չեն կարող, ամուսիններն այս տարածքում արդեն երրորդ սողանքին են ականատես լինում, վերջին սողանքի մասին ահազանգողներն էլ իրենք են եղել, չմտածելով անգամ, որ հետագայում խմելու ջրի կարոտ են մնալու։ Ուր գնամ այ բալա, իմ սառնա, իմ գոմնա, գոմը հեչանեմ, իմ կովը հեչանեմ։ Ի տարբերություն Ղալայանների ընտանիքի, Հարությունյաններն այստեղի մշտական բնակիչներ են, վստահ են սողանքն իրենց չի սպառնում, ոչ էլ հորատում իրականացնող սարքի աղմուկն է խանգարում, հակառակը իրենք էլ փորձում են որևէ կերպ օգտակար լինել աշխատող տղաներին։ Օգնում եմ, հա, ինչ պետք ալեմ, տղեկին օգնում եմ։ Ես սկզբից բախում էի, բայց մի չեմ բախում, այդպես բախելու ինչ կա։ Սողանքի գոտում հորատման աշխատանքները չեն դադարում, օրվա կտրվածքով շուրջ 200 լիտր ջուր է դուրս բերվում հողից, աշխատող խմբի մեջ 5 մարդ է ընդգրկված, կիրառվում է Ճապոնիայից բերված նորագույն տեխնիկա, որը Հայաստանում 1 տարի է ինչ օգտագործվում է, հորատման խմբի աշխատակիցներն էլ հատուկ վերապատրաստում են անցել Ճապոնիայում։ Հորիզոնական հորատում է կատարվում գրունտային ջրերը հեռացնելու նպատակով, հենց այսօր առավոտվա չափումներով մի րոպեում 4 լիտր դուրս է գալի։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։